արդարության մասին խոսել այսօր ծիծաղելի կլինի, մերժողական ենք խոսում, դա չի նշանակում, որ մենք չունենք լավ դատավորներ։ Անկեղծ ասած, երկուսն էլ իմ համար մեկա, չկարողացավ թե չուզեցավ։ Այսօրվա դատական համակարգը այնքան ամուր կապերով հին իշխանության հետ կապված եւ այնքան գոտեպնդված վիճակում է, որ Նիկոլ Փաշինյանի այդ քայլն էլ։ Սերժ Սարգսյանը եկավ եւ որոշակի լրացրեց այդ կազմը, բայց ըստ էության դատաիրավական ռեֆորմները Ռոբերտ Քոչանի օրոք է իրականացվել։ Փաստեր, չգիտեմ, կոնկրետ օրինակներ նշեք, կան այդպիսի փաստեր։ Ինչու իշխանությունը չկարողացավ, այսպես ասենք, մաքրել այդ դատական համակարգը։ Իշխանությունը այդ թավիշը փորձեց դատանում էլ տեղավորել։ Դուք ասում եք, դե իրենք այլ բան են ասում, ես էլ տուժողների կողմից այլ բան եմ ասում։ Մի քիչ էլ երևի թե իր ուժերը գերագնահատեց Նիկոլ Փաշինյանը։ Կրթական համակարգը առաջի տեղում է, ոչինչ չանող նախարարից։ Ինչպես կարամ գոհ լինեմ, այդ ոչինչ չանող նախարարը նաև շատ ավելի կապեր ունի այն պարոն Շիրինյանը այլ ոլորտի հետ կապված դիրքորոշում ունի, որում ես, ասենք, շատ չկամ։ Կյանքը ցույց տվեց, որ ավելի շատ սփյուռքն է մեր դեսպանը, քան թե մեր դեսպաններն են մեր դեսպանը։